Երբ նախաճաշում են երկու գինեկոլոգներ, կարող է լինել մասնագիտական կոնսիլիում կամ անբացատրելի զրույց։ Ձվաբջիջներից մինչև ձվածեղ, փապ թեստից մինչև փանքեյք, մուգ շագանակագույն արտադրությունից մինչև կապուչինո։ Արդյոք մեր կոլեգաները պատրաստ են նմանատիպ ֆորմատի։ Ոչ, բայց սկսում ենք։ Ինչպես կասեր Սթիվեն Քինգը, լավ օրը սկսվում է լավ նախաճաշից։ Իսկ մենք սկսում ենք հարցեր տալ բլից։ Ինչպես պատրաստվել ռեպրոդուկտոլոգի մոտ առաջին այցին։ Ես չէի սպասում այդ պատասխանին անկեղծ։ Իսկ ինչպես են խանգարում այդ դեպքում։ Երբ է տրվում ախտորոշում անպտղությունը։ Կամ դեռ պահպանվում է։ Այո, միանշանակ ստուգումները սկսում ենք կնոջից։ Կնոջից, այո, բայց այս տեղադրել 3 օրեկան սաղմիկ, թե 5 օրեկան։ Հույսը պահել, թե հնարավորինս արագ գործել։ Մեզ թողնել են բոլոր ակնաբուժերը, այո։ Ես այլ կերպ ասած, ժամանակն է խաղալու բժշկական այլ կերպ։ Ինչ, պատրաստ եք։ Այո։ Սկսեցինք։ Բայց բջիջ է, դե պատ։ Դոնոր։ Արյան խումբ ռեզուս։ Որ դու, լավ, հիվանդություն, որի ժամանակ բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք մեր հաջորդ նախաճաշերը։